înseamnă o seamă. Foarte lume zicea larva, țmânar, ef, Nicol Pașinan, Caravaruțean Distinit. Caravaruțean Distinit, Gohuna Cuțiune, Haidnu, Miceaz Gain, Magardac, Nelum, Hafti, Arzar, Tumit. Հասկացի, ոչինչ չի փոխվել անգամ միետի որոշումից հետո, որովհետև շարունակում է իրավիճակը մնալ լարված։ Դուք ինչից եք գոհ և ո՞րն է ձեր աշխատանքի արդյունքը մեծ հաշվում։ Հարցի ինձ եք ուղում, թե կառավարության ուղում։ Ես եմ ուղում որպես կառավարության ներկայացուցիչ։ Ժողովուրդ, ջան, ստեղծված իրավիճակում իհարկե որ մեկս գոհ չենք և դատապարտում ենք և որոշակի քայլեր ենք անում և կարծում ենք նաև այդ քայլերի ու այդ միջազգային ճշմարտության արդյունքեր, որ գազանը բացվեց, մնացածն էլ աշխատանքներն արդեն որի մասին արդյունք։ Այսինքն ինչ կա աշխատանքներ են, որոնք տեսնենք։ Պարաբնույթ, որոնք հիմնականում մեր արտաքին գործերի նախարարության գործընկերներն են վերաբերում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին եւ այլ կառույցներին։ Շտապել էիք խաղաղության օրակարգով, հա, խոսել երբ խոսել Ադրբեջանի հետ։ Դուք ինչ օրակարգ եք առաջարկում։ Հայաստանի շահով բնականաբար օրակարգ։ Ահա խաղաղության օրակարգից բացի որը մեկը ինչ օրակարգ է այլ առաջարկել։ Դուք շարունակում եք մնալ դրա հետևանքով։ Իհարկե, մենք Շարունակում ենք պնդել, որ ինչպես աշխարհի բազմաթիվ տարածաշրջաններում, այդ թվում նաև մեր տարածաշրջաններում պետք է խաղաղություն հասնի։ Չէ, որպես կենաց չէ, որպես ռազմավարություն ենք ես ընդհանրապես կենաց չեմ, ասում են էլ միկրոֆոնով շատ բարձրացնում։ Ինչ պահանջներ եք հնարավոր բաքվի կողմից այս պահանջները։ Արտաքին գործերի նախարարության գործընկերները պատասխան։ Նոր պահանջներ դրվել են ամենից։ Այո։ Եվ Արցախ հայերի աչքից մեջ ինչպես է ձեր քաղաքականության արդյունքը չի, այս կառավարության քաղաքականության արդյունքը չի։ Բարոյ ջան, ինձ թվում է արդյոք պատասխանը բոլորի կարգին։ Ձեզ ասում ոնա դուք ինչ եք կարողանում պատասխանել, ինչպես եք կարողանում հիմնավորել, ինչու այդ մարդիկ չեն կարողանում գնան իրենց տներ, ինչի արդյունքում։ Եվ մենք, և դուք, և մեր սիրելի հայրենակիցները Արցախի այդ մարդկանց ճանապարհ էին գնում։ Տեղյակ են ինչի համար այդպես։ Մինչև ինչ ձեր ճանապարհը, պարոն Սարգսյան։ Մարդը հարցնում է դուք ինչու՞ չեք նայում մարդկանց աչքերի մեջ։ Չէ, ձեր պահանջը։ Մենք այդ մարդկանց աչքերի մեջ նայում ենք, խոսում ենք, շփվում ենք, աջակցում ենք։ Իրեն որևէ նախարար, այդ թվում սոցիալ նախարարը, որ առաջին պարտավորություն ուներ, առողջապահության նախարար, անգամ տեղակալների մանգարդակով չեն այցելել Արցախ, չատեղ չհասած, Գորիսում այսպես ծվարած քաղաքացիների, ինչու հարկ չեն համարել, թե ավելի լուրջ գործով են զբաղված։ Մի շարք գործընկերներ իրանց աշխատանք իրականացրել են, կարծում եմ աշխատանքը միայն այցելելով չէ, հատկապես որ մեր մարդկանցի գործընկերները, համայնքի գործընկերները մշտապես ընդեղ են, կապի մեջ են, աջակցում են, կառավարությունը նաև ֆինանսական աջակցություն է տրամադրում անհրաժեշտության դեպքում, այսինքն համատեղ իրավի տարածքում։ Բարոյ բանակցությունները ինչ են հուշում, միջև տարածքը հնարավոր է բացվի։ Ինձ իմ ոլորտից հարց կտաք։ Բանակցությունները ինչ են հուշում, միջև տարածքը։ Ես գիտեմ, որ կառավարի կամ ոլորտից հարց տվեք, կամ գնամ իմ գործով զբաղվեմ։